Türkiye'ye haşteçman karozogները դրանք հայ ժողովրդի ճշնամիներն են փաստացի որովհետև մենք տեսանք ամբողջ այդ վերջին 100-ամյակի ընթացքում թե ինչպեսին էր Թուրքիայի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ թե ինչպես էր իրեն պահում Ադրբեջանը մեր նկատմամբ ինչ օրս դա նկատվում է մեր գերիներին պահում են որպես շանտաժի գործիք օգտագործելու համար տարբեր տեսակի սադրանքներ են տեղի ունենում ճանապարներում, ինչպես Սյունիքում, այնպես էլ Արցախում։ Այս վերջին մի քանի օրերի ընթացքում մենք տեսանք, թե ինչպես էին քարերով հարվածում հայկական համարանիշ ունեցող մեքենաներին։ Եվ դա խոսում է այն մասին, որ հաշտեցում լինել ուղղակի չի կարող, քանի դեռ չի փոխվել Թուրքիան իր բարոյական սկզբունքները չի փոխել եւ չի ճանաչել ցեղասպանությունը։ Հիմա ամեն ինչ արվում է այն նպատակով, որպեսզի մենք հայերս հրաժարվենք ցեղասպանության պահանջատիրությունից, եւ դա իհարկե շատ վտանգավոր է, քանի որ հուշկու հարված կարող է հասցնել մեր ազգային շահերին, եւ այստեղ ես կարծում եմ արևմուտքի աջակցությունը շատ կարևոր է, եւ չեմ կասկածում, որ մենք այդ աջակցությունը կստանանք անպայման, որովհետեւ գործողությունները այնպիսի զարգացում են ստանում այս վերջերս մանավանդ, որ իմ կարծիքով դրանք ընդհանուր առմամբ հայանպաստ ուղիով են ընթանում։ Ընդհանրապես գիտեք ինչ, միջազգային համաշխարհային պատմությունը ընդանում է հիմնականում տրամաբանության եւ բարոյականության ճանապարով։ Էնպես չի, որ չարիքը, էնպես չի, որ անարդարությունը անընդհատ հաղթող են դուրս գալի եւ մնում են անպատիժ։ Այդպիսի բան չի կարող լինել։ Եվ ինչպես ժամանակին Գերմանիան ճանաչեց Հոլոկոստը եւ մինչ օրս շարունակում է վճարել դրա համար հրյաներին, ճիշտ այնպես էլ Թուրքիան վաղ թե ուշ պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը, եւ միայն դրանից հետո կարելի է խոսել ինչ որ հաշտեցման մասին, ինչ որ նոր տեսակի հարաբերություններ ստեղծելու մասին, բայց դրանից ոչ մի ոպե շուտ դա հնարավոր չէ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։